Մենք որ այս պահին ոստիկանությունը արդեն դիմում է ուժի կիրառման Ինչ հիմքով եք չէ մի վարքյան դուք պարտավոր եք ասել ինչ հիմքով եք ազատությունից զրկում Ազատությունից ինչ հիմքով եք զրկում Ինչ հիմքով եք զրկում ազատությունից Թող ասում եմ Ինչ հիմքով եք ազատությունից զրկում Դու իմ ապօրինի բան ես անում Ինչ հիմքով դուք պարտավոր եք ազատությունից զրկելուց ասել թե ինչի եք ապա ազատությունից զրկում Ինչ իրավունքով եք ազատությունից զրկում ինչ հիմքով Ձերդ ասում եմ կգոռամ Ուրեմն ոստիկանությունը հենց այս պահին ապօրինի ձերբակալում է իրականացնում, չի ներկայացնում հիմքերը։ Երրորդ ոստիկանը եկավ եւ ասում ձերդ։ Եվ բռնի գործողությամբ ձերդ։ Ա բացարձակապես չներկայացնելով հիմքերը պարտավոր են Ներկայացնել հիմքերը, որևէ հիմք չեն ներկայացրել։ Ոստիկանությունը այս պահին ադրբեջանական պատվերով ձերբակալում են Արեք Վալյանին։ Դուք տեսաք բոլոր ոստիկանների դեմքերը, ես կարծում եմ, որ այս մարդիկ նաև անունները շուտով կիմանան, ովքեր են ադրբեջանական պատվեր կատարում Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն 67 NN 707 համարով առևանգեցին Նարեկ Վալյանին հենց նոր